Ես 25-30 տարի է մասնակցում եմ, ես դաշնակցական եմ։ Այս տարի պայքարը շարունակվում է։ Այո, այո, ջահերով երթը պահանջատիրության պայքարի խորհրդանիշն է։ Պայքարը պետք է լինի մինչև վերջ։ Այս իշխանությունը ժխտողական քաղաքականություն է, հա, Դա սխալ է, պետք է պայքարել մինչև վերջ ցեղասպանությունը հաստատելու համար։ Դա մեծ սիմվոլ է, Արարատն է, հանեց մեր անձնագրերից։ Մենք որպես հայ մեր Արարատը, մեր սիմվոլը չենք մոռանում, մեր կարգախոսը, մեր սահմանադրությունը մենք չենք ուրանում։ Մենք դաշնակցական ենք, պայքարում ենք մինչև վերջ։ Արդեն հեսա 28-30 տարի է դաշնակցական եմ։ Օձունից եմ, 25 տարվա խումբ ունեմ, խմբիս անդամներից մեկն եմ։ Պայքարում ենք Հայաստան դաշինքի համար։ Հայաստան դաշինքի հետ ենք։ Ազիզ ջան, պետք է որ պայքարենք, մարդիկ պետք է հասկանան, Լևոն Տեր-Պետրոսյանը որ եկավ, քանդեց ամբողջ Հայաստանը, ոչ ջուր ունեինք, ոչ լույս ունեինք, ոչ հաց ունեինք, իսկ Ռոբերտ Քոչարյանը լուսավորեց ամբողջ Հայաստանը, հաց տվեց, լուսավորեց։ Պետք է հետ գնանք մինչև հրապարակի մեջտեղի գորգի հատված, որպեսզի ջահակիրները կարողանան գալ եւ Ասում է, եթե չկրեք, պատերազմ կլինի, դա խաղաղությունն է։ Խաղաղությունը մենակ Ռոբերտ Քոչարյանը կկարգավորի ստեղ խաղաղություն եւ կարգին հայրենիք, որ մեր հայրենիքը չտա թշնամուն։ Խնդրեմ։